Երկրում տեղի ունեցող այս իրավիճակը, մտահոգությունները ընդդիմադիր ուժերը միշտ բարձրացնում են եւ անհրաժեշտություն են համարում, որ մտավորականությունը եւս անդրադառնա եւ այս ամենի մասին խոսի։ Հիմա դուք հրապարակում եք ձեր մտավորական ընկերներին, ինչ կոչով կդիմեք այս պահին, արդյոք լռելու ժամանակն է։ Ես չեմ պատրաստվում ոչ մեկին ոչ մի կոչով դիմել։ Նախ երկրորդից կարծում եմ, որ մտավորականությունը հենց այստեղ կանգնած են բոլորը։ Այնով որ իրան մտավորական, այսինքն մտավոր աշխատանք կատարող կհամարի, կվեկենա կգաստեն։ Եթե ինքը չի եկել հիմա, ես կոչ չանեմ կամ դուք անեք չանեք, ինքը չի գալու, կհասունանա ինքն իր ոտքով կվեկանա կգա։ Այս պահին ձեր կարծիքով լուրջ խնդիրը երկրի համար առաջնայինը ո՞րն է, որ պետք է չլռել եւ խոսել այդ մասին։ Արցախը չտալը։ Այսօրվաով դա դարձավ հարց համար մեկը։ Մենք մեր երկիրը տալու չունենք։ Ինչպես դա կանի այն մարդը, որը որ այսօր մտոմ ռեկավարում է, դա իրա պրոբլեմն է։ Թող դիմի օգնության այս մարդկանց ու լուծի այդ հարցը։ Չի կարողանում, թող գնա գան մարդիկ, որոնք կարողանան այդ հարցը լուծել։ Կհարցնեք ով, ես ձեզ այդ հարցին չեմ կարող պատասխանել, բայց հաստատ կան այդ մարդիկ, կան շատ խելացի մարդիկ։ Էնա, 51-69 նա կանգնած, ահավոր խելացի, տղաներ, աղջիկներ, կենկոմը սև հովազներն են, որոնք իրենց կյանքն են տվել երկի համար, այս կողմ են երիտասարդ տղաներն են, որոնք պատերազմ են անցել, ու տենց եթե որ նայեք տարբեր, ինձ համար ամենաուրախալին նա է, որ այսօր յուրաքանչյուրս իր գաղափարականը վերա ավելի ցածրանում, քան երկրի հարց էս, որ բոլորը միասին են, դա է այսօր կարևոր, պետք է միավորվեն, ու այս հրապարակը պետք է լսվի։ Արցախի հարցը այդ մեզ համար 88-ին հենց այդ հարցի հետ կապված, այստեղ բազմությունը շատ մեծ է։ Ինչու հիմա որ կորցնում ենք, մարդիկ քիչ են այստեղ բան։ Գիտեք ինչ, որովհետև այն մարդիկ, իսկ այդ մարդիկ այդ իմ սերունդն է, ու ինձանից մի քիչ մեծ, ինձանից մի քիչ փոքր։ Ամենամեծ խալը, որը կատարեցինք մենք, իմ սերունդը, մենք սպանեցինք կրթությունը, սպանեցինք մշակույթը, սպանեցինք երկրի գաղափարախոսություն, այդ համալ այսօր ես վիճակում եմ։ Այսօր մեծացավ մի սերունդ, որը նեյտրալ է վերաբերվում իր երկրին, որը միգուցե տանը նստած ցավում է սիրտը, միգուցե, բայց ամեն ինչ ցավում, որ այդ ցավը իրան բերես է, ու ինքը իր կարծիքը ասի Արցախի մասին։ Մենք ենք ասինք, որ իրանք սիրեն Արցախը, շատ են սկսեցին ատել Արցախը, որովհետև Արցախը շփոթում էին որոշ արցախցիների հետ, այսուտ չէ, նրանք արցախցի չեն, որոշ Ղարաբաղցիների հետ, իսկ Արցախը մերն, Արցախը իմ տունն է, իմ երկիրն է։ Տեսեք, միայն Արցախը չէ, Հայաստանի սահմանների վտանգն էլ մեր հասարակությանը չի արթնացնում։ Ինչն է պատճառը, ինչու է այս ապաթիան, անտարբերությունը այսքան մեծ չափերի հասել։ Գիտեք, հազար անգամ դրա մասին ասվել է, որ մինչև չի գալիս իմ դուրը չի ծեցում, ես ասում եմ ոչինչ, իրանք իրանց հարցերը հարևանները կլուծեն։ Այդ ամենաաբսուրդ մտածելակերպն է, որը նոր չի։ Եթե մենք ընկնենք դարերի խորքը, ցավոք սրտի այդպես հաճախ եղել, իշխանները ամեն մեկը իր սենց պատերը փակել ու թվացել է, թե ինքը ապահով է։ Այսօր մենք այդ դամլի դուրս գանք, դա չպետք է լինի, չէ, հարևանի ցավը իմ ցավն է, ու եթե մենք այսօր կարողանանք պահենք Արցախը, հավատացեք, որ մեր սահմանները ամուր կլինեն։ Հրանտ Թոխատյան իշխանությունը խոսում է խաղության դարաշրջանի մասին և շատ է խոսում, որ մտավորականությունը կարող է կամուրջներ ստեղծել։ Ինչ է կարծում, հնարավոր է Ադրբեջանի օրինակ մտավորականության հետ մեր հայ մտավորականը կարողանա ընդհանուր դաշտ զրույցի թեմա ստեղծել կամ ընդհանուր մի հարթակում երկխոսություն ծավալել։ Այսօր ոչ, հնարավոր չի, ես իմ որևիցե կոլեգայի հետ խոսելու բան չի, ես որևէ բան արելու չեմ ուզում, ներերություն խնդրի,
մինչև վերջին սխալը կհասկանա, կգա երաբլուր այն տղաներից ներեղություն խնդրի։ Դա ինչ վերաբերում է Ադրբեջանի, Թուրքիան էլ ավելի խորը ներեղություն խնդրելու տեղերում։ Այդ ժամանակ կարող ապատահի, ես էլ իրազոհերը ցավակցեմ, բայց դա այսօր չի լինելու ու վաղն էլ չի լինելու։